ժողովը որոշում կայացնի, ինչքան կարելի է հանդուրժել։ Աշխատանք է այդտեղ։ Ինչքան։ Մենք չենք հանդուրժել։ Սա մեր բոլորի պայքարն է, մեր բոլորի, Հայաստանից բռնած մինչև բոլոր, մինչև ղարաբաղցիները, սաղից, սա մեր բոլորիս, հա։ Մենք պիտի այսքանը պայքարենք ու հաղթանակով դուրս գանք։ Նիկոլի դեմ, Նիկոլը ով ա, որ պիտի ժողովրդի դեմ որոշում կայացնի։ Ինչքան կարելի է։ Մենք չենք կարող լռել, սա արդեն մեր վերջն է։ Всё, այսքանը։ Բայց սպասելիքներ կան հաշվի առնելով իրենց հայտարարությունը։ Հա, եթե մեր հայությունը դուրս գան սաղովի ու պայքարեն, իհարկե կլինի։ Մենք կարանք, մենք հաղթանակ ունենք, ու մենք հաղթանակով պիտի դուրս գանք Նիկոլի դեմ։ Նիկոլը չպիտի որոշի մեր ժողովրդի դեմ։ Ինչի՞։ Մենք չենք կարող լռենք, արդեն սա վերջն է արդեն ժողովրդի։ Եթե լռենք, արդեն ինքը ինչ որ պետք է արդեն անում է նստած տեղը։ Ինքը պիտի հրաժարական տա։ Եթե չի կարող որպես ղեկավար ղեկավարի երկիրը, դուրս պիտի գա ինքը։ Իրավունք չունի ղեկավարի։ Մենք նախատեսում ենք այն, որ ինքը պիտի դուրս գա ու ժողովուրդը նենց անենք, մենք համախմբված պիտի լինենք սաղովի, որ կարողանանք պայքարենք և Հայաստանի համար, և իմ Արցախի համար, որպեսզի կարողանանք թուրքին վերացնենք, այլ ընտրանք չկա, այդքան։ Եթե ինքը Արցախը տլան, այն չէ, այդքան զոհեր եղել։ Եթե ինքը Արցախը տալու, այն չի այդքան զոհեր եղել։ Ինչի այդքան երեխոց տարել կոտորել։ Ասում էր այդ ժամանակ բոլորի նման հայրենասերությունն է։ Վա, իրա նման հայրենասեր։ Ավաղ։ Հիմի թո դուրս գա պատասխան տա ժողովրդին։ Հիմի թո դուրս գա պատասխան տա լրիվին։ Մեկ-մեկ հատ-հատ պատասխան տա։ Ասե։ Այդ 40 պլյուս 10-ի համար ոչ թե մենք պետք է հելնեինք, գայինք, հասնեինք ստե։ Նախ և առաջ 40 պլյուս 10-ը չի։ 120 հազար է յուրաքանչյուր անձի համար։ Արտասահմանը այդքան էլ անասուն չի, գիտի հաշվարկները։ Բացի դրանից, տան տերերը պետք է հասնեին ստե։ Ինձ այդ 40 պլյուս 10-ը պետք չի։ Հաշվանդամ ելնելով ես 40 պլյուս 10-ի գլխին մի հատ 30 դնում եմ, թե ինչա ես տան վարձ եմ տալի, ինչի համար։ Էն էլ ուր դե Գյումրի, ինչի համար։ Որ մեկն ա, որ մեկից լավը։ Կամ իր արունը իմից մուգ ա, այդ որ գոռում էր Արցախը Հայաստան էր և վերջ։ Եկավ ամբիոնում կայնավ, ասում ա, Ադրբեջանի կազմա։ Հիմի որ մեկն է գնում ա անձնագիր ա փոխում, թե ինչա ծննդականները կանաչ գույնի ա, սովետի ծնվածները։ Գրած ա Азербайджанский ССР։ Սաղինը փոխում են, գրում են Ադրբեջան։ Բա դու պետություն չես։ Թե զանգենք Ալիևին, ասում ա, մորդ ծննդականը բեր, մերս մահացած, ես մորդ ծննդականը որ դուս բերեմ։ Ամոթ ա։ Փոխանակի Ինչ ա։ Աշխատանք ես ոնց աշխատեմ, մեջքը սպիցերով հավաքած։ Իրա տղեն, յանիմ ծառայել ա, Բալուջա ռազվետկեն։ Յանիմ թե ծառայել ա։ Անդե տարել են, իրա աղավարի պահել են, հետ ուղարկել։ Ասում են, մանը, սարիկից բռնցրած մինչև վերջ, սաղ ասում են, պետք է կռվեին, անասունի լակոտ, գայիր կողներս կանգնեիր, վիրավորվեիր, զոհվեիր, իմանայիր գյումրեցին կռվել ա, թե փողը տվե ազատվե։ Ես ինքս պահեստազոր սպա եմ, լիքը զինվորներ եմ ունեցել, տարբեր շրջաններից։ Լեննականցի էլ եմ ունեցել, քյավառցի էլ եմ ունեցել, Աբովյանցի, Էջմիածինցի, սաղ էլ ոսկու պես երեխեք են, բայց Եռաբլուրը հիմի նայում ես, որ ասում եմ, մեկը մյուսի ոսկի, ոսկի։ Պայքարը Ստեղ ինչքան շենքեր կա, ազատ ինչքան շենքեր կա։ Այդ ոնց ա սաղին համար, այդ հնդիկներ, ես մենք ամենի համար, ստեղ տեղ ունենք, մեզի տեղ չունենք։ Ես չեմ ուզում, ոչ վիրավորում եմ, ոչ էլ ուզում եմ փնովեմ ինչ-որ մեկին։ Մարդ կա, ինչ-որ մի հանգամանքներից ելնելով չի կարողացել գա հասնի, բայց մի մարդու պես առ երկու հատ սխալ են թույլ տվել։ Առաջինը սաղ պետք է մնայինք ընդեղ, որպեսզի ոչ մեկ չկարողանա ինչ-որ մի բան անի։ Միջազգային ատյաններով, բանով չեմ կարծում, որ Ադրբեջանը կկարողանար մեր հետից ցեղասպանություն անել։ Երկրորդ սխալը, որ մենք թույլ ենք տվել, որ եկել ենք, գնացել ենք մարզերով, ֆռացել ենք, մինչև տուն գտնենք։ Պետք է սաղ գային հրապարակ, շատ կներեք արտահայտությանս համար, ուտեին, խմեին, թաքեին, ամեն ինչ անեին։ Որ մի հատ էլ հելնի ասես, էս ինչ է կատարվում։ Այդ էս պիտի անեին։ Ոչ թե ընկնեին շրջաններով ֆռան տեին,